Շատերդ ինձ կոմենտներում գրում եք, թե ինչպես խաղալ օնլայն RP, թե ինչպես խաղը քաշել։ Մուտք ենք գործում Play Market, գրում ենք online RP, online RP։ Հենց այս առաջինն է, իմ մոտ քաշած է, ձեր մոտ ստիպելու է տեղադրել։ Խաղը տեղադրելուց հետո տալիս եք խաղալ։ Եվ ինքը արդեն խաղը բացում է։ Խաղը բացելուց հետո ստեղ գրելու եք ձեր նիկը։ Օրինակ իմը գրած է Սուրեն տակեգիծ թեքվանդո։ Տակեգիծ թեքվանդոն շատ կարևոր է։ Օրինակ գրեք Վարդան տակեգիծ թեքվանդո։ Հետո սեղմում եք այս դեղին կոճակին և ընտրում 5-րդ Ինդիանա սերվերը, որտեղ որ խաղում եմ ես։ Հետո բերում է այսպիսի բան, որտեղ պետք է գրենք պարոլը։ Դուք մտածում եք մի այնպիսի պարոլ, որ ամեն անգամ խաղ մտնելուց դա ձեզանից ուզելու է։ Պարոլը գրելուց հետո արդեն հայտնվում եք խաղում, դուք հայտնվելու եք վագզալում։ Հետո երբ հայտնվեք, ես ձեզ կընդունեմ մեր սիմյա։ Հետո գրում ենք թե գցիկ P, գրում ենք թե գցիկ պրոմո, որտեղ գրում ենք թաեկվոնդո պրոմո կոդը։ Իսկ դուք դնում եք լայքերը և բաժանորդագրվում ալիքին։